state esposed on this or gonna have to level key e nici în ce sora să va lumina seana hai inclusiunea ne e am ce avem să semnor bili chuzei vor yes posibil în zice și am o dată vest jamnak dar ați vor vesi fosim pai voi e bine gândit gărnac cu mici ai pe să ne vor vesi e construcțiunea la e te gam ale vor ce hascna mertos acțiun jamnak at mici ce Հարցում մերը դվեք շատ հանքիստը սկամ ես, որ հետ գարտանիք մամնչունիմ, սոր հանքիստը նախոսիմ։ Հետևյալ ծևորդ էր, որդև նույթը պավագան ընտարձակ և խորոնք նույթ է եսելով, պնականը կարևոր Մարոբյան դեմիրջան բարժարանի հոգապարծության պրավելով և այստեղ դրակտր Քարայանովոս է, իրենք եգան ինձի եդսի, որ պտվածներս կարտացած ենք ուզենք, որ երդասարդերում են աշխարիս։ Եվ այդ նոր շունչով որ գքրես, այդի իրենց փոխանցես։ Եվ երբ որ սկսա հետերնին, շատ չի դեպեց, հասիվ երկու-երեք տասախոսություն, արդեն սկացի, որ ես ավետ է փոխվիմ, չեմ գնա իրենց մոտենալ, այն միջոցներով, որ ես տաստիարակված եմ բերութի մեջ, ամերիկան պոլորովին դարպեր են մետոտները փոխված եմ, անպես որ պոլորովին նոր մոտեցումները սկսա որտեքն է։ Եվ հոն անտրատարձա, որ հակարակ ժամանակվա իմ համոզումներուս, երբ ընձանապես տարածված համոզումին ասել, որ եթե մենք բիլի հասնինք մեր նորահաս սևոտներուն, ամբայնման որեն այդ մեկը հայրեն լեզվով բիլի չլա։ Իմա գրնակ մնացայն լա չլա ու հետս, բայց ինչն է որ ինձի հոն պաստուց։ Ես կսիրեմ թիդել անգլերենով trend կսեն, ուղություններ։ Եվ գնային անցնով կոն է 50 դարիներում ուղության, աշխարի դարգեր երկիրներում մեջ։ Հայախոսությունը և հայերեն լեզվով կրել գարձալու, ինչ ալոր հրած ենք անցնով 50 դարիներում ընտացքին, բայր է չի մեջ էց շվախնապար։ Եվ ասել, որ եթե հայերեն լեզում չես հիլել, ուրեմը թուն հայի չես։ Ատ մոտեցում չեն կնար, որ թեքրել այերս, որդև իրան ապճան արջելու կրտրենք մենք։ Ուրեմը, ինչ գնա ծևովմը դեղը այդ պարավ լեցնել։ Եվ ըստ ինձ ինքնությունն է։ Հայ վերջի վերջո մտացելագերվըց ապոչ լեզու եվ ինչ լեզող կմտացես տուն, այդ անցրես։ Եվ դշպարտապար նույնիս, եվ ես իմ անցս նգատիկ ունենամ, եվ որ բերութ է ինք մենք, ամեն ինչ հայրենով կմտացենք, հոս դեղմ մանամատ և ես իմ վրաստ է, որ կսկամ այդ տարպերությունը, ուրեմն հոս ծնած մեն ծածը մնագանապար տարպերը ես։ Ուրեմն ադոր համար է, որ այդ համոզումին եկա, որ ինկնության վրա պետք է գրտանա։ Պետք է պատկանի ազգիմը և պետք է լավ կիտնա այդ ազգի մշագույթը պատկությունը, որ կարտայլ ինկնությունը բայլ։ Անցյանները լարկ երաշտանոցի մեջ գրոր սեղամը կազմագելված է, որուն մասնագիցները մեկը ես
արևմտահայերը։ Ամեն չափ պետք է տապենք արևմտահայերը, որտեղ նույնիսկ այսօր UNESCO-ն ընդունած է, որ արևմտահայերը endangered լեզուն է, մեռնող լեզուն է շտապտապար։ Ուրեմն ամեն չափ պետք է ունենք ադիգա վահելու համար, համացայն։ Բայց նույն ադենալ ուզեմ իրականությունը տեսնել, որքանով կհաջողենք այնտեղ։ Սո իրենց ասի, որ ես օրին կորսի փոխանակ մեր բոլոր չանքերը լեզուի վրա ծնելու եւ գիտեսնեք, որ ադիգա գբարդվի կորայց բադերասմը դանուն ուդանք, ինչպես կսեն հայաստանցի, ուրեմն ինքնության վրա եթե կենտրոնանան լսի, օրին մեկը ինքնության միջոցով լեզուի գրնակ դառնա, որտեղ երբ որ երիտասարդներու մեջը հայ ինքնությունը ծունդաս զորացնես, ադիգա պիտի կա եթե ինքը չէ իր զավակը եւ որ կիդարծված ինքնությունը, գիտեք, եւ որ ինքնություն գսեմ ես, չէ, ես հայ եմ, նո, արժեք մը պիտի տեսնել երիտասարդը իր այդ հայության պատկանելիության մեջ, ադոնք է, որ պիտի գարնան տան մեկ երիտասարդության, որ տեսնե, որ արժեք մը հայը լալը, ուրեմն իր մեջ այդ ինքնուն կիդարծված ինքնությունը, հայասկացությունը պետք է զորացնենք, եւ որ ադիգը լա, անիգա արի չգիտի դա, որ ինքը սկսի այլևս պատմության ուշադրությով լեզվով եւ այլն ավելի սպավել։ Ինչու գսեմ ասիգա, որովհետեւ երբ գկարդամ քոներ անցնող 150 տարիներու պատմությունը, գահանտիմին հոտվածնելու, ասքրված ասկե 150-160 տարի առաջ, 1850-60 տարիներում, ոնցո մեջ նույնիսկ սվաճի ապարություն, հրաբարակակի նշանավոր մեղոյի մեջ կգրեր, հոտված մը գա, որ եթե ես այդ հոտվածը առնեմ առանց ձեր կիրակցությանս մի քանի փար փոխեմ այնտեղ, մեկ փար եք ճուլի, փոխեմ եւ դարձամ ձեզ, պիտի կարծեք, որ այսօր կրված է, որտեղ մեջ գսե, որ մեր նորահաս սերունդները, երիտասարդները իրենց դեղական լեզուն գխառնեն հայերենի մեջ, չեն ուզեր իրենց հայերենը խոսիլ, որտեղ ուզեր կառավարական պաշտոններու դիրանալ, ադոր համար դեղական լեզուն փորձացել, եւ այս մի քանի պատճառներից է, որ այսօր իրականը չունի, եւ իր մտածությունը դաչկերենին է, դաչկերենն է։ Ես ասիկա փորձի համար Մանուկյան Դեմիրճյան ծրոց աշակերտներուս դարտացի, բայց դաչկերենին դեռ անգլերեն բարձրի, սո իրենց ասի, որ ես նույն ասմանը դարտացի մեկ բարդերությունը, բայց դաչկերենը փոխարինացել անգլերենով, իրենք դերյակ չեն ասի, երբ կրվացի ասուկված, նոր կրվացի, դուք կրացի, եւ այլ բաներ եղան, ասի, որ չէ, հայ 50 տարի առաջ կրված էր, ուրեմն ինչ պատահեցավ, որ 150 տարի առաջ, եւ որ մտահոգություն կար, որ երիտասարդությունը դեռ որ սնցնե լեզուն, հանկարծ 25-30-40 տարի հետ մենք գերվեցինք մեր զարթոնքը, ուրեմն ինչու չենք սերդեր այդ պայմանները, որ ինչպես մենք գրցանք այդ վիճակին հասնել 1880-ական 2000-ական այդ պահանքը, որ Վարուժան, Սիամոնտով, Ծուրյան, ամենասով Բեշիկտաշյան եւ այլ մեծարից Ռուբեն Սևադ ամբողջ ասում արտադրեցինք։ Շատ ուրեմն թաշ մը գա սերդողության, որ կարևանք մենք ադի տեսնել եւ անցյալի փորձը այսօր նաեւ իրականացնենք։ Եվ ես կխորին, որ ինքնությունը կարևոր թեր խարցավ այդ ժամանակը։ Եվ ինքնությունը սեմ նաեւ գլխավորաբար մի քանի անհատներ ու կանի մտքիս մեջ։ Առաջին հերթին գերմանուսել դրտատակավոր եւ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, որտեղ իրենք այդ ժամանակ անգյունատարցային թեր խաղցան հայ ինքնության պահպանման մեջ։ Դեսան մարդիկ այդ ժամանակ, որ մենք մոտ 100 տարի առաջ, 220 տվականին Բարսկաստանի մեջ հեղափոխություն եղա, եւ բարդերներուն եղա, Սասանյաններ եղան, ներքին հեղաշրջում եղա Բարսկաստանի մեջ, Սասանյանները եղան, եւ Սասանյանները զրատաշտականությունը վերակենդանացնելով այդ գրոնքի միջոցով սկսան իրենց դիրաբերությունը դարձել շրջանի ժողովուրդներու վրա, ներադյալ փորձեցին այնտեղ հայերու վրա, որպեսի կարենան թենք տնել այդ շարժումին, իմ գարձիկովս եւ շատ պատմաբաներու գարձիկով նաեւ, Գրիգոր Լուսավորիչ եւ դրտատակավոր որոշեցին
întunit Cristo legiună, ora să s-a mi-a mi-a un tem care n-am bat vară măstețel. Vorbesi s-a năzat un vinc din atri de me. E zagi pamul de nat mec. Unem, ai de vor, până gana par meci, asor meci, voroși marumasciun nerga, ani vor, Hayastani, așa un iați dacă vor ciună, barte meru met masă mergi. So, Sasanian nera, amenție vor buzein, Hayastana gorzanel, vor de, ai încă vor Hayastani takavor gar, ai takavor gar în arcal, e vera cravel, Sasanian cală. So, Adam gar mergi. Mai ție, marumasciun nerga, ima ce mergi dar vor, în țanul rog, se mâna. So, ad inclociună, Cristonul e iar într-un mod, cu zețin mezi, e zagi inclociun mâna. Dășpachta par cabar ar ceva, adică am urte în jurul timp ce dar ați vețat, ori în diagrot că ha vor anță, ăsta ne bat machet de rup, până la par, era ieri iar mesul maștoții că ha vor cea, s-a hap catolicos, e prea așa lucru dacă vor. Vă rog, ai. Vă rog, ce am dat. Mie, o să te zile stac cer, bat magan ori în dreptat, e așa guniat și șerțuțir. Ai, ok. A gemara gășercea, nici pe zgara așa guniat, ale în dreptat, dacă vor e. Dreptat, dacă vor, așa guniat, așa guniat. Domingă, bat, ha vor, ok. E mai lung. Barsca ganat Sasanian era în araci. Ai, vor de așa cum mi-ați dogmă, ișre Barsca stani meci. Vor de așa cum mine, nici pe spanela, barte meru, așa că dacă vor iri echpaire, aia stani meci, v-ați sunagant la gandul lui Hristos Eiet, dacă vor nu șana ieț, baiți romă, ce vor mincera, întuneț vor, aia stani, Barsca stani Senk te vom dira pe urgent dar bine la, baiet iren cal e gan simbol, men kezit takmuk dank. Ok? So anvanagan ore Baskastani gome, Arshagunine jump se vetsan, verchi verchi Baskagan in yer paner. Is Romnan yet chimanalo amar sa tak men kudank. Ais iso Hayastan an jamana te vom patvar mi elav. Baskastani yev Romi michev. Եվ արշակունները գրցան անդիկապահել որոշ ադեմը, բայց 387-ին եւ մաշնի ծավալտեր Հայաստան եւ այլն։ Հիմա, հիմա։ Եվ քրիստոնեությունը ընդունեցին, այո, ինչպես որ սիր զարադեշտիները նաեւ չէ։ Այո։ Ուրեմն հոն ինչպես որ դա որ սխալ է։ Որտեղ հայերը ուզեցին քրիստոնեությունը ընդունեցին, գիտես Ռոմի գաշրության ուզեցին բադնարը, հոնդերի, ինչպես, հիմա երկու ուշ կա ինչպես կիտենք ամերկան և ուրուսյան կիտես, և միշտ առաջ է բադմությունը, անադեն ալ Բարսկաստանի և հրովներ, ուրեմն քրիստոնեությունը ընդունեցին, որ ինչպես հեռանան Բարսկաստանի գրաբետությանը և մատկանին հոն, որպես գրոնքը ընդունեցին, որ հերացնեն զինքերմի, այս ժողովուրդը Բարսկաստանը։ Այո, բայց մի մոնակ, որ այդ ժամանակ Հրոմը դա ինչ էր ընդունած քրիստոնեությունը որպես պաշտոնական։ Բայց ժողովրդի մեջ սրնված էր։ Ինչ քրիստոնեությունը։ Եվ մի չեմ անգամ Հայաները արդեն եկած էին Հայաստան տարածեցին, չէ՞։ Սանտուրտը առաջին տարուն արդեն առաջին զորը եղավ։ Ճիշտ է, pedagogan որը չէր ված քրիստոնեություն, բայց մի չեմ անգամ գսվի որ Կոստանտինը ինքը քրիստոնյա էր վերջը հրճակեց իրեն pedagogan դրոնքը։ Բայց ստական քրիստոնյաները քանի ինչ դրոնք Հետարոսական գրոնքը գար։ Նոր զորաշտին։ Չէ, ոչ, ավելի հելենիստ հիմա։ Գրնամս է, որ մանավան դիկրան թակվորի ժամանակ, անգեր ստսյալ, որ դեմ ենք մեր հետարոսական գորքեր ունեի, մատեք առամաստա աստիկը վարկն և այլ հելենիստական շար ինվլոնս աստեցությունը բավական զորավոր էր, այո։ Եվ դիկրան թագավորը մեկն էր ամոցմի է, եւ գիտեք գրոնքը շատ կարևոր թեմ խաղավ այդ ժամանակ։ Եվ քրիստոնեություն եւ որ երրորդ թարունն սկսած դարձվի մանավանդ աշխարհի վրա, հոն է որ հայերը դրդարի եւ սուրբ Հիպերոսավիչի շնորհիվ դեսանք ադիգա եւ ուրեմն քրիստոնեությունը արի Իսկ արշակունի ինքը հարջ է, պարսիկ էր։ Արշակունիները փունը բարթևները։ Ինչպես։ Բարթև։ Բարթևները։ Ձեր ասատել տեղսանը ճիշտ է, արշակունիա ստողմը բարթև է, ոչ էլ դրթալ անունը հայերեն չէ։ Եվ 1967-ին սկսա պարսկիրեն սովորել։
schița vor dreta de parțiere, cam partea gama de vor de parțiere, mai faisura, dir, dir, tir dat parga, tir dat, tir dat, mișange ale navor. Vreau să îndrețat amul, dar ale navor, mișange, tir dat, parțiere în era. Am mers ori partevneri nein, așa cum ne-am partev, partevi. Si, ideți, la așa ta gaurie, așa ta gaurie, pe aia. Ուրեմն, քրիստոնեություն ուրեմն շատ կարևոր հատված ուներ, աստակներ ուներ մեր քրիստոն, մեր ինքնության գազանման մեջ։ Բայց եթե քրիստոնեությունը հավարած չեղավ, որտեվ եւ որ Հռոմը ընդունեց քրիստոնեությունը, եւ այս ական Հռոմը ուզեց իր աստեցությունը զորացնել Հայաստանի մեջ, ուրեմն Հռոմին թեմ նաեւ պաշտպան պատմը ունենալու համար կիրելու չիդը եղավ։ Եվ ուրեմն քրանաչունը քիրը մեր ինքնության այդ սպիսով շատ կարևոր մասն էր, եւ մեր Մաշտոցի ասկիլը, որ 1600 տարի էր իր նվադագի ծառայեց։ Շպախտաբար սպյուրքի մեջ հիմա մնամենց ասվեջի 20 տարիներում եւ այլ այլ ժողովրդի երրորդը գրեթե սպյուրք դարձած է, մենք այլևս պետք է սկսենք քիչ տարբեր մնացել։ Հայաստանը իր մտահոգություններ ունի, բայց գիտեք, քիրի քրայնաճան բարակային այդքան չէ, որքան մեր բարակային, եւ որ ժողովրդից ասկի երկու երրորդը հայերենք են դուրս գաբրի, ստիպված է ուրեմն նոր մոտեցումներ ունենալ, ոնց ինչպես պիտի փրկենք, մանավանդ այս օրերում, եւ որ գլոբալիզեյշնը կա, համաշխարհայնացման վիճակը կա, եւ ուրեմն ինչպես պիտի գնանք թեմ քննելու։ Անոր համար է, որ պետքություն ունենք նոր մոտեցումներ ասկեցով։ Ինձի համար նաև շատ կարևոր, նաև մենք այսօր որ խոսենք մեր պահպանության մասին, քրայանջուր եւ այլ շատ ինքնության եւ այլ հիմնատիրը ըստ ինձ Մոսես Խորենացին էր, որ հավաքեց բոլոր այդ պահպանությունները եւ առաջին անձն էր, որ մեկ գրքի մեջ Անիկամեսի դված եւ այնպիսի հանճարն էր ինքը, որ այդ ժամանակ քիդարձված էր, գիտեք, իր քրոջուներ մեջ հստակ որ ինքը որ ինքը օրինակը որ կնկարակրի հայ նահապետը, կամ կնկարակրի Արամ Թագավորը, Արաքեղեցիկը եւ այլն, գիտ բար դարեցնի այդ օսե որ մեկ հայը միտի չուզեն նմանիլ ասոնց սո մարտը աջենդան ունի այդ քիրքի որ գկրեր այդ ժամանակ ուզեր հայրենիքի մեջ այդ դարացի որսը նայցեք ցուկ հայի մեջ ազատությունը միտի սիրեք ցուկ արամի մեջ ծու ամեն մեկ եւ նկարակրականները որ մտա դերը հիանալից է որ ամեսոր ոյը մեկը որ մանանց օքր դարիքի մեջ գգարտա ասոն դիտի լեցի մեջ ուսի օ օքե ես սկսեմ ասոր վեսը դա ծո ամեսոր խորենացին մեր ինքնության գերդիչը նաեւ ես երբան մեղադեմ եւ իվեր չոտու խավոր մյուս թեմքը մխիտար մեջ մխիտար սեպաստացի մեջ որտեղ մենք թեթև կարնենք, երբեմն չենք անդրադառնալ, բայց եթե չլար Մխիթարյան շարժումը, մինի չլար 19-րդ սարու վերջանող ճանսարտանքը, շատ մեծ ներխարցան Մխիթարյանները, որտեղ իրենք էին, որ վերադիտանացուցին, թե լեզուն քրայանությունը և թե այդ մեր բանությունը ենց մեջ տխվել։ Մենք որ Կաչոն Վարդան և այս բոլոր բանությունները ընդհանրապես այս վերջին գտնամսեր հայրենի այն ավելի ուժային այդ ժամանակ։ Ժամանակ նա նկարգրում են, չէ՞, ֆրանսական հեղափոխությունին ետ աս մինչև այդ ժամանակ, աս ազգի, nation state-ի կաղապարները չինային, ֆրանսական հեղափոխության ուներ, որ ազգի կաղապարը ավելի սկսավ դարածել աշխարհի մեջ, և Մխիթարյանները նաև ատկի աստված, իրենց քրություններում ոնց մեջ են, ազգի կաղապարը սկսան դարածել մեր ժողովրդի մեջ, և այդ շատ կարևոր հաստատում էր մեր ինքնության հաստատման մեջ, ուրեմն աս բաները կարևոր են։ Հիմա, եթե մի դիկանք, ինչպես որ ասի, 21-րդ տարում վերջերս, այդ ուղղությամբ մի քանի համալսարանական երիտասարդներ հավաքեցին և երկու արիներով brainstorming session ունեց արիներին, հաջորդը քաշապատ պիտի ընդա, գմտատրենք կանի մամիսեն, գրոր սեղան
când la urmă.